Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի և նրբագեղության դռները ձեր առաջ, հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։ Պարոն Խաչատրյանը ասում է Աշոտին հարցնեմ, ասում եմ, պարոն Խաչատրյան, պարոն Քոչարյանին հարցրեք հանձնաժողովի նիստերի ժամանակ, թե ձեզ շոու ա պետք, եթեր ա պետք, տեքստեր ա պետք, որոնք որ իրականության հետ տենց հպման տրամաբանությամբ անցնում ա եւ այլն, կամ դոնթի բանաձևից եք խոսում պաշտոնին չընտրելու մասին։ Այդ դուք մոռացել եք, որ Իշխան Սաղաթելյանին մենք ենք ընտրել փոխնախագահ, որ ընդդիմությունը չէր ընտրում, մի ընդհատեք։ Դուք մոռացել եք, որ ընդդիմությունը, ժողովուրդ, հիշում եք, ընդդիմությունը իր թեկնածուին երկու անգամ չէր ընտրում, մենք ենք քվեարկել, որ իրենց հասանելի բանը պաշտոնին Իշխան Սաղաթելյանը ընտրվի։ Մոռացել եք այդ ամեն ինչը։ Այո, ընդդիմությունը, չգիտեմ ձեզնից ով փակ ա քվեարկությունը եղել, քննարկեք, դուք երկու խմբակցությունով իրար ասում եմ, պաչիկով եք բարև տալիս դահլիճի ներսում։ Քննարկեք, ասեք, բայց ով չքվեարկեց մեր սիրելի Իշխան Սաղաթելյանին երկու անգամ որ չընտրվավ։ Նենց որ մեր վրա մի մատնացույց արեց, դուք չուք չեք ընտրել։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Մինասյան, այդ որ ասում եք մերժել, մերժել, ձեր դուք եք մերժել Հայաստանի, մենք մերժել ենք մի բան, մերժել ենք ձեզ, Սերժա Քոչարյանական այդ բանը, խումբը մերժել ենք, որի մեջ մտնում եք նաև դուք, որտեվ գործընկեր եք, կոալիցիոն գործընկեր եք եղել, իրար հետ աշխատել եք, պաշտոններ եք զբաղեցրել, այդ ենք մերժել, իսկ 004 շրջաբերականով մերժել եք Հայաստանի Հանրապետությունը դուք։ Վերջի վերջո գործի գալու եք հաջորդ գումարման ազգային ժողովում, եթե իհարկե հայտնվեք, ինչի մեջ ես շատ խիստ կասկածում եմ։